Ողջույն Factor TV-ի հյուրը ռեժիսոր Ռուբեն Բաբայանն է բարձ Բաբայան ազգային ժողովի ամբիոնից Նիկոլ Փաշտյանը առաջարկեց բոլորին ռեֆլեքսիայի ենթարկվել կամ ինքնահայեցվել, ահա թե ինչ թեմա էր առաջարկում։ Մեր զինանշանը շատ է արտահայտում մեր հոգեբանությունը, պատկերված է Նոյան Տապան Արարատ լեռան վրա 4 դինաստիաների զինանշաններ եւ ինձ մոտ հարց է ծագում, երբ 91-ին այդ պատկերը ընդունեցին, որը մեզ համար սրբություն է, ինչ կապ ուներ 91-ին հիմնադրված Հայաստան պետության հետ, ասում է Նոյան Տապանն է Արարատի վրա եւ Հայաստանի այսօրվա տարածքը ջրհեղեղի տակ, առից որը Հայաստանում չի ապրում, այս խնդիրը մեր մեջ առկա երկվության մասին է, պատմական Հայաստանի եւ իրական Հայաստանի եւ բանավեճը այդ տիրույթում է ըստ նրա։ Ձեր կարծիքով ինչ նպատակով է Նիկոլ Փաշինյանն անում այս հայտարարությունները։ Սա միակը չէր, Արագած, Արարատ նախկինում, չէ՞։ Չգիտեմ, երևի թե ինքը ավելի ճիշտ կասի, ինչ նպատակով է անում, ես ճիշտ ասած այդքան մեծ նշանակություն չեմ տալիս այդ զինանշանին, թե ինչ է պատկերված Մեծ Բրիտանիայի զինանշանի վրա, էլ արյուծ պատկերված, բայց արյուծներ այսօր չեն ապրում, և կարծում եմ այսօրվա վիճակով չի որոշում զինանշանի բովանդակությունը։ Ժամանակին, երբ որ ստեղծում էր այդ զինանշանը, այն ժամանակին էին քննադատում, ասում էին դա գազանանոց է, զինանշան չի։ Չեմ կարծում, որ այդ սիմվոլիկան է որոշում մեր երկրի ապագան և այն նպատակները, որ երկիրը կդնի իր առջև իրականում, եթե այդտեղ Նրա խոսքի ենթատեքստը այն է, որ մեզ պարտադրվում է մեր պետական սիմվոլներ միջոցով ինչ-որ հոգեբանություն, հա, իրական Հայաստան, թե պատմական Հայաստան, այսպիսի երկընտրանքի առաջ են դնում։ Չէ, դա կա, ես չեմ կարծում, որ դա սիմվոլների միջոցով է պարտադրվում, բայց իրական Հայաստան, պատմական Հայաստան, երազանքներ, իրականություն, իսկապես մեր հանրությունը գտնվում է այդ դիլեմայի, ուրեմն, շուրջը գնում բանավեճը, և իրականում, թե մենք ինչ Հայաստան ենք ուզում կառուցել, ինչպիսի Հայաստան ենք ուզում կառուցել։ Երբ մենք խոսում ենք անկախ պետականության մասին, մենք նույնիսկ չենք կարողանում մեր համար որոշել, իսկ ինչի է պետք այդ անկախ պետականությունը։ Իսկ ինչի է պետք իսկապես։ Երևի պետությունը պետք է նրա համար, որպեսզի մարդիկ այդ պետությունում ապրեն։ Եթե մենք կառուցելու ենք պետություն, որից մարդիկ պետք է արտագաղթեն, իսկ ցավոք սրտի պետք է նաև ընդունել, որ նաև սովետական միության ժամանակ հայերը մեծ հաճույքով արտագաղթում էին, եթե ունենում էին այդ հնարավորությունը սովետական Հայաստանից, ուրեմն խնդիրը այստեղ միայն անվտանգությունը չէ, խնդիրը մի քիչ ավելի խորն է երևի, մարդիկ արտագաղթում են այն ժամանակ, երբ որ չեն տեսնում երկրի ապագան, կոնկրետ չեն տեսնում ինչու է պետք ապրել և ինչն է պետք պաշտպանել, սա շատ կարևոր։ Պետություն զարգացնելու նպատակ, եթե դրվում է որևէ քաղաքական ուժի, խմբերի, դաշինքների, քաղաքացիների միջև, նրանք պետք է նաև կոնցեպտ ընտրեն, թե ինչպիսի պետություն են ցանկանում ունենալ։ Երբ որ Նիկոլ Փաշտյանը խոսում է, որ այս բանավեճը իրական հետևյալի մասին է, Հայաստան պետք է ծառայի, ներողություն, իրական Հայաստանը պետք է ծառայի պատմական Հայաստանին, թե պատմական Հայաստանը պետք է ծառայի իրական Հայաստանին, կարելի է հասկանալ ինչ նպատակ ունի, ինչ է ասում, իր կոնցեպտը որն է։ Կարծում իր կոնցեպտը նա է, և երևի թե ոչ առաջի անգամ է նա արտահայտել դա, որ այս 29,800 քառակուսի կիլոմետր մեր հայրենիքն է, և Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի անկախ ազգությունից այս պետության քաղաքացին և պարտավոր է շենացնել և պաշտպանել այդ երկիրը, և երկրի իշխանությունը պետք է առաջին հերթին կառուցի այս երկիրը։ Բերեմ մի փոքր օրինակ, Երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, երբ ստեղծվեց ՄԱԿ-ը և ՄԱԿ-ը որոշում կայացրեց ընդ որում սովետական միության դրպամբ,
ստեղծել Իսրայելը, մակը որոշում կայացրեց հերաներին տալ որոշակի տարածք և պաղեստինցիներին։ Հերաները համաձայնվեցին այդ 10,000 քառակուսի կիլոմետրի հետ, անապատ, կարիճներից բացի ոչինչ չկա։ Այո, արաբները պաղեստինցիները չհամաձայնվեցին, ընդ որում չհամաձայնվեց մի ամբողջ արաբական աշխարհ։ Ինչ ունենք մենք հիմա մոտավորապես 70 տարի, 80 տարի հետո։ Ունենք զարգացած երկիր, Իսրայել, ամենաժամանակակից երկրներից մեկը, և չկայացած պետություն, պետություն, որպես այդպիսին չկա Պաղեստինյան, որտև Պաղեստինյան գաղափարախոսությունը հենց այդ պատմական արդարության վրա էր հիմված, սա եղել է մեր հողը, Իսրայել այստեղ չպետք է լինի, և Պաղեստինը պետք է լինի շատ ավելի մեծ։ Ես կարծում եմ այդ տեսակետից մենք իրականում գուցե հասարակական գիտակցության մեջ, որտեղ բոլոր դեպքերում պաշտոնական տեսակետ այդքան էլ այդպես չէր, բայց հասարակական գիտակցությունը, մենք ավելի շատ պաղեստինցիներ ենք նման։ Մենք տեսնում ենք մեր երկիրը, մենք չենք տեսնում մեր երկիրը այս սահմանների մեջ։ Մենք տեսնում ենք մեր երկիրը ավելի մեծ, և մեզ թվում է, որ տարածքը խոսում է հզորության մասին, բայց իրականում այդպես չի։ Երազելը վնաս է։ Երազելը, հա, լավ բան ասացիք, երազելը վնաս չի, եթե այդ երազանքները չեն փչացնում քո կյանքը։ Երկրորդ համաշխարհային պատերազմից հետո ճապոնացիները որոշեցին հրաժարվել սամուրայի կոդեքսից, թողնել դա միայն ուրեմն արվեստի ասպարեզում, բայց հասկանալ, որ իրական կյանքը պահանջում է ուրիշ մոտեցում, և դրա համար Ճապոնիան հիմա դարձել ամենազարգացած երկրներից մեկը, բայց դա չի նշանակում, որ արվեստում, մշակույթում չկան այդ հասկացողություններ, և ջնջված է պատմական հիշողությունը։ Այդ ամեն ինչ չկա, բայց այդ ամեն ինչ չի կարող լինել նպատակ։ Հակառակ դեպքում պատերազմ, ուրիշ ճանապարհ չկա, զոհեր, կործանում, արտագաղթ, և իրականում այն պատկերը, որը մենք հիմա ունենք այսօր այստեղ։ 30-ամյա մի բան էլ ավելի, Հայաստանի անկախ հանրապետությունը ինչ կոնցեպտով է ապրել ձեր գնահատմամբ։ Ժամանակ ձգել, անհասկանալիորեն։ Պարզ էր չէ, որ համար մեկ խնդիրը մեր համար Ղարաբաղի հարցն էր, համար մեկ խնդիրը, ընդ որում Ղարաբաղի խնդրի լուծումը, որտեղ բոլոր դեպքերում մենք հասկանում ենք, ինչքան էլ մենք չենք ասում, որ դա հաղթանակ է, նեք հազատագրված տարածքներ և այլն, և այլն, իրականում լուծում չկար, հակառակ դեպքում չէին լինի բանակցությունները։ Եվ կար այդ ժամանակ մի մոտեցում, որը ընդունված էր և իշխանության, և ընդդիմության կողմից, պահպանել ստատուս կվոն։ Իզուր չէ, որ Մինսկի խումբը մի քանի անգամ արտահայտել էր վերջի տարիները, որ անթույլատրելի է պահպանել ստատուս կվոն, որտեղ Հայաստանի մոտեցում այդ տեսակետից պարզ էր բոլորին։ Ստատուս կվոն միգուցե կարելի է պահպանել, ժամանակ շահել, եթե այդ ժամանակի ընթացքում դու ուժեղանում ես, ձեռք ես բերում, ուրեմն, չգիտեմ, դաշնակիցներ, հզորանում ես, տնտեսություն է հզորանում, քո բանակն է հզորանում, բայց եթե ստատուս կվոյի արդյունքում հզորանում է քո հակառակորդը, իսկ դու միայն թուլանում ես, ապա ստատուս կվոն պահպանելը նշանակում է պարզապես հետաձգել սեփական իշխանությունը, ոչ ավել, և որտեղ արդյունքում քո երկիրը թուլանում է, իսկ այն, որ քո երկիրը թուլանում է, և հակառակ հակառակորդը ուժեղանում է, դա կարծում եմ պարզ էր բոլորի համար, և այն բազմաթիվ միջազգային կառույցների ուրեմն արձագանքին, իրավական փաստաթղթերին, և այն մեծածավալ գնումները զենքի, և ոչ միայն զենքի քանակ, այլ նաև բանակի արդիականացումը, որտեղ շատ մեծ դեր խաղաց
Turcian e pastoran aderbejanakan, banaka scăseț caruțvel NATO, banaki scăzbunkse rog. Sostana, bamba, ban, mel dașna kitse, vor ivra huiseng de relvor, tulcita vor arța aderbejan tirapecian, ta kansni pateraz mskfiev. Partvenk, Rusastana e Belarus, e 2010, 2020 tvakannerin, Ադրբեջանի զինապաստի 67%-ն են ապավել, Թուրքիան նույնպես 5%-ի սահմաններում էր, էլի։ Իսրայել էլ կա այնտեղ իհարկե։ Սա ևս որոշակի մտածողության արդյունք է։ Մեր ցանկությունները, այսպես ասած, մեր ցանկությունները գերադասել իրականությունից, չտարբերակել։ Այմենք ցանկություն ունենք, այմենք հայտնել ենք գաղափար և խոսքերի վրա, ասվում է նրա մասին, որ Ռուսաստանը մեր դաշնակիցն է, շատ բարի։ Եվ այն կողմից է ասվում, և այս կողմից է ասվում, բայց կան գործողություններ, չէ, ձեր ասած այդ զենքի վաճառքը, 44 օրվա պատերազմը, վերջիվերջո, կարծում եմ պարզեցել պարզը, որ եթե առնվազն չլիներ Ռուսաստանի թույլտվությունը, Ադրբեջանի հարձակումը չէր լինի։ Այդ 67%-ը մեջ նաև Բելարուսը ներդրում ուներ, Ռուսաստան-Բելարուս զուտ։ Դե շատ իրարից չտարբերենք Ռուսաստան-Բելարուս այսօր ցավոք համարյան ընդդորում միայն ու միայն երկրի ղեկավարի մակարդակով։ Մենք հոյակապ հասկանում ենք, որ ինքը երկիր այդպեսին չի ուզում լինել։ Եվ վերջ-վերջո, սա էլ է շատ կարևոր, դեք ում հետ ես դու կապում քո դաշնակցային հարաբերությունները։ Շահում ես, թե տուժում ես, շահում ես միշտ, երբ այդ դաշնակցային հարաբերությունները կապված են մի երկրի հետ, որը ապահովում է քո առաջընթացը։ Իսկ հիմա եկեք միատ նայենք, պարզապես այն ինչ որ կատարվում է աշխարհում, Ռուսաստանը ինքը առաջ գնացող երկիր է, թե հետ գնացող երկիր է։ Ինչ արժեքներով է ապրում այդ երկիրը։ Ես համոզված եմ, որ նա արդեն պարտվել այս պատերազմի մեջ, որտեղ հնարավոր չի հաղթել, երբ որ դու անցյալով ես ապրում, անցյալի արժեքներն ես առաջ բերում։ Լենինի դամբարանն է քո պետության գաղափարախոսությունը։ Եվ վերջ, եւ հետո կարելի է ամբողջ աշխարհը համարել թշնամի եւ այլն, չհասկանալու, որ պարզապես խնդիրը ոչ թե այդ ազգը կամ այդ երկիրը սիրելը չի, սիրելը չի։ Ես առաջին մասնագիտությամբ բանասեր եմ ռուս գրականությամբ և փայլուն գիտեմ ռուսական մշակույթը և գրականությունը, իրականում փայլուն գիտեմ, հրաշալի տիրապետում եմ ռուսերենի, բայց ես չեմ ուզում, որ իմ երկիրը կապված լինի այդ ճախճացման մեխանիզմի հետ, որտև ես ուզում եմ տեսնել Հայաստանը առաջ գնացող երկիր։ Սա մեզ հետ է տանում, ինչու սա նոր է ստեղծվել այս վիճակը, չէ որ պարզ էր այս երկիրը իր ամեն տարվա գործողություններով գալիս է վերջ-վերջով, իր քարոզներով, իր գաղափարախոսությամբ գալիս է վերջ, որպեսզի հայտնվի այս վիճակում, ու մենք կապում ենք էլի առաջնորդվելով ըստ մեզ մանր խորամանկությունով այսօրվա շահերով։ Միայն այսօրվա շահերով առաջնորդվելով, չգիտակցելով, կոնկրետ չորոշելով, թե ինչ երկիր ես ուզում կառուցել, ինչ արժեքների վրա ես ուզում այն կառուցել, դու արդյունքում հայտնվում ես այս վիճակի մեջ և մեղադրել կարող ես միայն ինքդ քեզ, որտև քո ճակատագիրը ընտրել ես դու ինքդ։ Հայաստանում շատերը այսօր խոսում են այն փաստից, որ կարևոր է, որ Արցախ ունենա սուբյեկտայնություն, բանակցություններ մասնակցի եւ այլն, բայց կարևոր է, որ Հայաստանը ունենա սուբյեկտայնություն առաջին հերթին, որովհետև եթե Հայաստանը չունենա սուբյեկտայնություն, Արցախը դժվար ունենա սուբյեկտայնություն, որովհետև գոնե միջազգային ասպարեզում լավ թե վատ կարելի է միշտ քննադատել իշխանություններին եւ ընդդիմություն դառնում է, ներկայացնում է Հայաստանը Արցախի շահերը այս պայի դրությամբ։ Մեր ժողովրդի, մեր քաղաքացիների, հայաստանցիների մտածելակերպում ինչ որ բան փոխվում է, պարոն Բաբյան, թե մենք էլի 2020 թվականի սեպտեմբերի 26-ի մտածելակերպը ունենք մեր միֆերով, մեր վախերով, մեր համոզմունքներով, կարծրատիպերով, մենք արդեն ինչ-որ իմաստով սովորել ենք այս սթրեսային կյանքի պայմաններում, անվտանգային պրոբլեմներ են առաջանում, ներքաղաքական պրոբլեմներ, հա,
Եվ մարդիկ օրեցօր ավելի կարծեր, այսպես հոգեվիճակով են դրան մոտենում, ավելի ինչ-որ դիմանում են, հա, զգացում են, մարդիկ նախկինում ավելի շատ էր էմոցիան եւ այլն։ Մեր մեջ ինչ-որ բան փոխվում է մեր հասարակության։ Կարծում եմ այո, մենք սկսել ենք ավելի սթափ մտածել, մենք սկսել ենք հասկանալ տարբերությունը համայնքի ու պետության միջև, գաղութի ու պետության։ Գաղութը իր ցանկությունների մեջ անսահման է։ Պետությունը ենթարկվում է որոշակի խաղի կանոններին։ Դուր է գալիս դա, դուր չի գալիս դա։ Սա դժվար է փոխվում այդ մտածողությունը։ Եվ սա զուտ տարբեր ժամանակների իշխանության պրոբլեմը չի, դա հասարակության մոտեցումն է։ Ես ձեզ բերեմ մի հասարակ օրինակ, հա, միգուցե շատ կենցաղային, բայց բոլոր դեպքերում։ Դուք ինքներդ հաճախակի հանդիպում եք ձեր Facebook-յան ընկերների մոտ, այսպես ասած, կոճեք, փրկեք Facebook-ը ինձ բլոկել։ Facebook-ը քեզ բլոկել է, որովհետև դու խախտել ես Facebook-յան կանոնները, որովհետև երբ որ դու գրանցվում ես Facebook-ում, դու չես ուշադիր կարդացել, որտեղ դու շարունակում ես փորձել սեփական կանոնները թելադրել, երբ որ այնտեղ գործում են ուրիշ կանոններ։ Ուրեմն, կամ դու ընդունում ես այդ կանոնները, որոնք կարող ես դուրս չգան, բայց դու ընդունում ես, կամ դու փորձում ես բանակցելով իրենց հետ բացատրել, որ որոշակի բաներ այդ կանոնների, նրանք այդքան էլ ճիշտ չեն, կամ դու դուրս ես գալիս այդտեղից, որտեղ այնտեղի ընդունված կանոնները քեզ դեռ չեն տալիս, նույնը պետության պարագայում։ Դու ընդունել ես այս կանոնները, խախտել այդ կանոնները դու չես կարող, այդ կանոնները փորձում են խախտել շատ ավելի հզոր երկրներ, և մենք տեսնում ենք ինչ է կատարվում այդ երկրների հետ։ Իսկ մենք եկեք անկեղծ խոսենք, փորձել ենք խախտել այդ կանոնները շատ հաճախակի, և զարմացել ենք, աշխարհ ենք մեղադրել, ասել են, որ մեզ չեն հասկանում, որ ամբողջ աշխարհը մեր դեմ է, այդպես չի լինում, որ ամբողջ աշխարհը քո դեմ է։ Աշխարհը ոչ թե քեզ սիրում է կամ չի սիրում, դրանք պետություններ են, և նրանք քեզ կամ հարգում են, որովհետև դու հարգում ես այն կանոնները, որոնցով իրենք ապրում են, կամ քեզ չեն հարգում, և այդ ժամանակ խղճում են լավագույն դեպքում, և պարզվում է, որ մենք մտածել ենք, որ մեզ կհարգեն գուցե մեր ուժի կամ կխղճան մեր թուլության համար, բայց չեն հարգի այն բանի համար, որ մենք խաղում ենք ձեր կանոններով, և մեր պահանջները ներկայացնում ենք ելնելով այն խաղի կանոններից, որոնք ընդունված են այս աշխարհում։ Պարոն Բաբան, եթե գանք էլի մեր հարցի առաջին մասին, դուք հիշատակեցիք Փաշտյանի կոնցեպտը 29,800 քառակուսի կիլոմետր Հայաստանը, և թվարկեցիք, հա, նրան այսօր քննադատություն է հասցեագրվում, որ գեոպոլիտիկ ես լարված անվտանգային իրավիճակներում դու եկել և խոսում ես Արարատի և Արագածի տարբերությունից, կամ չգիտեմ, սեփական խմբագրումներն ես անում Գերբի հիմնի վերաբերյալ, այ ինչ կարող եք ասել այս թեմաներով, արդյոք ընտրված պահը ճիշտ է, նման ասենք Գերբի պատկերները մեկնաբանել, ասել, չգիտեմ, ասենք Նոյան Տապան Արարատի վրա, իսկ Հայաստանը ջրի տակ, ուզում եմ ձեր այսպես ռեակցիան այս հարցին։ Ես ճիշտ ասած այդքան մեծ նշանակություն չեմ տալիս դրան, չեմ համարում, որ անկեղծորեն հենց հիմա պահն է այդ ամենի չքննարկելու։ Կա իմ անձնական կարծիքը, որը միշտ էլ հայտնել եմ առաջին հերթին մեր հիմնի վերաբերյալ, որը իսկապես դուր չի գալիս իր և տեքստով, նախկին, ներկա և իր մեղեդիով, ոչ էլ այդքան կողմնակից եմ այդ դրոշակի, ոչ էլ այդքան ասպես ասած, բայց համարում եմ, որ դա իմ ոլորտը չի, և չեմ համարում, որ մեր կյանքը շատ կտրուկ կփոխվի, եթե մենք փոխենք, ուրեմն, այդ գերբը։ Ես կարծում եմ, ստեղ կամ ինչ ավելի կարևոր բան։ Ես մոտավորապես հասկանում եմ Նիկոլ Փաշինյանի մոտեցումը, փոխել որոշակի սիմվոլիկան, և այդ սիմվոլիկայից ելնելով փոփոխված միգուցե փոխվի այն նպատակները, որ իր առջև դնում է Հայաստանի Հանրապետությունը։ Ես կարծում եմ, որ գուցե ավելի ճիշտ է հակառակ կողմից մոտենալ, որոշել, թե մենք ինչ երկիր ենք ուզում կառուցել, ստանալ դրա հավանությունը առաջին հերթին մեր բնակության կողմից, իրական
ուժեղ պետություն կառուցել, իրական արժեքների մասին, երկիրը կառուցելու մասին, եւ արդեն երբ որ լինի այդ, այսպես ասած, կոնսենսուսը, կարելի է մտածել այս զինանշան, օրհներ եւ ուրեմն դրոշ փոխելու մասին. Եվ եթե կարելի է մի բան խոսեցինք մի քիչ արժեքների մասին, ասեմ, որտեւ շատ է կիրառվում հիմա այդ թեման, վրեժխնդրությունը դարձել է մի ազգային արժեք. Եկեք անկեղծ խոսենք, ոչ թե դարձել, այլ միշտ է եղել։ Վրեժ իրարից, թե ուրիշներին է կապվում։ Եվ ուրիշներից, բայց գիտեք, ուրիշներից, երբ որ մենք լուծում ենք վրեժ, ասենք թե Թուրքից, շատ հետո հեշտությամբ տեղափոխվում ասա մեր դաշտը, մենք ասում ենք իսրանք Թուրքից վատ են։ Եվ եթե կարելի այնտեղ կատարել այս գործողությունները, ուրեմն այստեղ կատարել եւ կատարել։ Ես ուզում եմ երկու տող բերել Պերտ Զեյթունցյանից, մեր երևի այն գրողից, որը ամենախորն է ուսումնասիրել այդ վրեժխնդրության հարց և պիեսներ է գրել բազմաթիվ դրա մասին։ Պերտ Զեյթունցյան ունի մի հրաշալի խոսք, ասում է, եթե ուզում ես վրեժ լուծած լինել, ապա թուրքերի քթի տակ կառուցիր ուժեղ, բարեկեցիկ, օրինապահ պետություն, որից մարդիկ չուզենան փախչել։ Ես կարծում եմ, սա ամենաճիշտ մոտեցումն է, և սա ավելի դժվար է, պետք է ունենալ ծրագիր, նպատակ, գիտելիք, կամք, պետք է կարողանալ մտնել հարաբերությունների մեջ աշխարհի հետ։ Վրեժ լուծելը շատ ավելի հեշտ է, դա պարզապես մի հատ մարդասպանություն է, վերջ, ու հերոսացում։ Իսկ պետություն կառուցելը, կարծում եմ, այ հերոսացում իսկական այդտեղ է։ Դրոշը այրում ես եւ հերոսանում, քո երկիրը հետո զրկվում է այդ մրցաշարի։ Դե այն, որ մենք ընդհանրապես սովոր չենք մտածել հետևանքների մասին եւ դա անցնում ենք որպես շատ լավ ազգային դիմագից, բայց մարդը այնքանով է իմաստուն, ինչքանով ինքը փորձում է մտածել իր գործողությունների հետևանքների մասին։ Մի փոքր պահ ուրախացակ, շայեցիկ, արդյունքում ասենք թե շատ բան տուժեցիկ։ Եվ սա մեր պատմության մեջ կրկնվում է մշտապես, դրոշ այրել է մի փոքր փաստեր, բայց կան ավելի մի փոքրիկ, հա, անել բերեմ։ Առաջին համաշխարհային պատերազմ, Ռուսաստանը պատերազմում է Օսմանյան կայսրության հետ։ Ռուսաստան իր նպատակներից ելնելով ստեղծում է կամավորական ջոկատներ, հայերը միանում են, հայերը ստեղծում են այդ կամավորական ջոկատները։ Մոռացաք ասել, որ Թուրքիայի դեմ էր այդ պատերազմը, այո, Ռուսաստանը եւ Օսմանյան կայսրությունը, Թուրքիա, այո, եւ հետևանքները գազան, կիսա ոչնչացված Թուրքիան պետք է կարողանա ցանկություն ունենա վրեժ լուծել բոլորից, ովքեր այս պահին կռվում են իր դեմ։ Առավել ևս, որ հայերը կռվում էին ոչ թե անկախ պետության համար, այլ պարզապես Ռուսաստանի տիրապետության տակ անցնելու համար, սա միշտ ուզած երկրի կողմից ընկալվում է որպես դավաճանություն։ Ես չեմ բացարձակապես արդարացնում Թուրքիայի ասած արածը, դա ցեղասպանություն էր, մեծագույն հանցագործություն էր, բայց այն, որ հայկական էլիտան, ցենց ասենք, էլեմենտար ձևով չմտածեց հետևանքների մասին, կործանարար, դա կա, և դա ցավոք սրտի շարունակվում է մինչև 2023 թվականը։ Ընդ որում պետք է այստեղ նշել նաև, որ Թուրքիան նաև, Օսմանյան Թուրքիան նաև իր տարածքում ապրող հայաբնակ հայերին էր, շրջանների հայերին էր առաջարկել Օսմանյան բանակի կազմ զինվորագրվել և պատերազմի մասնակցել Ռուսաստանի դեմ, բայց քաղաքական խմբերը եկեղեցին որոշում են կայացրել չեզոք մնալ և չմասնակցել այդ պատերազմին, բայց հետո արդեն արևելյան մասում Հայաստանի սկսվեց զինվորագրում ռուսական բանակի շարքեր, կամավորական խմբեր ձևավորվեցին և ընդ որում արևմտյան Հայաստանից նաև եղան տեղաշարժեր արևելյան Հայաստան և զինվորագրվել, այսինքն
թուրքերին մերժել էին եւ բայց ռուսներին էլ սկզբնական փուլում, բայց հետո սկսվեց նաեւ նրանց բանակի համալրում։ Այս իմաստով բավականին հետաքրքիր է երկիր նայրի, հա, վեպը ուսումնասիրելը, դա շատ հետաքրքիր աշխատանք է Չարենցի, որը մեկնաբանվում է տարբեր կերպ։ Մեր այսպես հայրենասերները դա մեկնաբանում են հայրենասերներ չակերտների մեջ, թե չէ բոլորս էլ սիրում ենք Հայաստանը, մեկնաբանում են այնպես, որ այ հրաշալի վեպ է, դա այն մասին է, թե ինչպես մենք մինչև վերջին մարդը կարող ենք կռվել մեր հայրենիքի համար։ Հոգ չէ, որ գնացքում այդ վերջին տեսարանը, երբ որ լքում են արդեն կարսը, հա, մարդիկ ասում են, բա ինչու մերոնք չեն կրակում, արդեն թուրքերը մտել էին կարս, հա, այն մյուս տեսակետը այն է, որ այս կռվին պետք է չմասնակցել թուրքերի և ռուսների, ոչ նրա կողմից, ոչ նրա կողմից, և գործիք չդառնալ նրանց այս հարաբերություններում և վնասներ չկրել։ Ինչ կարող եք ասել? Նախ շնորհակալություն, որտեվ վերջերս, երևի մի երկու տարի առաջ վերընթերցեցի արտակարգ ժամանակակից գործը։ Զարմանում է, նա սկսել է գրել այդ վեպը 23 տարեկան հասակում։ Ես ինչ խորմոտեցում է, ես ինչ վերլուծական միտք է Չարենցի մոտ, ընդ որում Չարենցը կամավոր է եղել, հիշենք դա, և հրաշկով է փրկվել մահից։ Ես կարծում եմ Չարենցը իբրև հանճար տալիս է ճիշտ ախտորոշումը այդ երազանքներով ապրելու, երկիրնային բերում է նրան, որ դու կորցնում ես ռեալ երկիրը, որը քո ոտքերի տակ էր գտնվում։ Դա խելքի մարմոք է, հա, հիշում եք տեքստը հրաշալի ձևով, ինչն է երկիր նայրին, զառանցանք, ուղեղի մարմոք և այլն բան է։ Ես կարծում եմ, մենք ընդհանրապես ունենք ունիկալ հատկություն, մենք մեծարում ենք մեր մեծերին, բայց իրականում անուշադիր ենք իրենց հանդեպ։ Մենք ուշադիր չենք Չարենցի հանդեպ, մենք ուշադիր չենք Թումանյանի հոտվածների հանդեպ, հա, ինչ է գրում Թումանյանը, երբ նայում ես Թումանյանի գրածները 100-120 տարի առաջ, դու տեսնում ես, որ նույն այսօրվա ցավերի մասին է խոսքը գնում։ Ինչն է, որ մեզ բերում է մշտապես այս նման զոհաբերությունների, նայեք Թումանյանի հեքիաթը Չարի վերջը, կկոն զոհաբերում է իր ձագերին, որտև առաջնորդվում է վախով, վախերը կործանում են մեզ, Չարի վերջը կսկսի այն ժամանակ, երբ որ մենք կհաղթահարենք մեր ներսի վախերը, մեզ կկոտորեն, մեզ կսպանեն, եկեք մեզ պաշպանեք, հետո պաշպանողը մոտիկ ընկերն է դառնում, քեզ ոչչացնողի, դեռ պարզ չի ով է իրական ոչչացնողը, որտեղ նրանք լուծում են սեփական խնդիրները, ընդ որում իրենց հարազատ ձևով, որի մեջ բացարձակապես չկա որևէ բարոյականություն, բայց դու ինքդ ես կապել ճակատագիր իրենց հետ, կամ իրենցից մեկի հետ։ Սրա մասին է գրում Թումանյան։ Թումանյանը գնում է անխելք մարդ, ինչպես ես դու քո երջանկության կողքով անցնում և գնում ես ինչ-որ մի եթերային երջանկության հետևից, արդյունքում դառնում ես գայլին, հասանելի կուտելիք, ինչպես է դա լինում, ինչու ես դժգոհում ձախորդ փանոսը քո բախտից, երբ որ ինքդ հիմարության հետևից ես անում, ո՞վ է մեղավոր։ Եվ այլն, և այլն, և այլն, և այլն, ուշադիր կարդանք, մի կաթիլ մեղրը, բալատ, բոլոր գործողությունները տրամաբանված են, սկսած ճանջի, բայց արդյունքում ինչ է գալիս, կոտորած, կանք չենք առնում, վախենում ենք, տրամաբանված գործողությունների ենք գնում, թրացյալ տրամաբանված, զգացմունքային, ուղեղը չի միանում, և նայեք մի կաթիլ մեղրը, ընդեղ ինչ հայրենասիրական տեքստեր են հնչեցնում թագավորները երկու կողմից, չէ՞, ոնց որ այսօր գրված լինի։
Ես կարծում եմ, մեծերը նրա համար չեն, որ արձաններ հականգնացնենք, չնայած ճիշտ բան է, ամենտեղ նշենք, ամենայն հայոց բանաստեղծ, ամենայն հայոց պոետ եւ այլն։ Մեծերը նրա համար են, որպեսզի մենք ուշադիր իրենց կարդանք եւ հասկանանք, թե ինչ են իրանք գրել, ինչի մասին են նախազգուշացրել մեզ։ Եվ եթե մենք 100 տարի կարդում ենք իրենց եւ շարունակում ենք նույն ձևով գործել, դա նշանակում ենք ոչ մի բան չենք հասկացել իրենց գրածներից։ Շնորհակալ եմ, պարոն Բաբայան, ձեր։ Ես շնորհակալ եմ։ Ֆակտոր TV-ում հյուրընկալել ենք Ռուբեն Բաբայանին։